Հասարակական կազմակերպություններն այսուհետ նոր գործառույթ կարող են իրականացնել։ Ձեռնարկատիրական գործունեությամբ զբաղվելու դեպքում կազմակերպությունները որոշ հարկեր կվճարեն, թե ինչ փոփոխություններ են եղել ու ինչ իրավունքներ ու պարտավորություններ կունենան հասարակական կազմակերպությունները, մեզ համար մանրամասնել է BDO Armenia ընկերության ավակ աուդիտոր Սիրական Մշեցյանը։ Ինչպես գիտենք, հասարակական կազմակերպություններն այսուհետ կարող են զբաղվել նաև ձեռնարկատիրական գործունեությամբ։ Խնդրեմ ասացեք, թե ինչ փոփոխություններ նրանք պետք է կատարեն իրենց կանոնադրություններում։ Բացի առևտրային կազմակերպություններից, ոչ առևտրային կազմակերպությունները ևս հանդիսանում են հարկ վճարողներ կապված նրանց կողմից ձեռնարկատիրական գործունեության իրականացման հետ։ Մինչ այդ հիմնադրամներին ևս թույլատրված էր զբաղվել ձեռնարկատիրական գործունեությամբ, իսկ հասարակական կազմակերպություններին օրենսդրորեն թույլատրվեց զբաղվել ձեռնարկատիրական գործունեությամբ վերջերս, մինչ այդ նրանք հարկեր էին վճարում պասիվ եկամուտներից, ինչպես օրինակ տոկոսները, ավանդների կամ փոխհարությունների դիմաց ստացված տոկոսները, գույքը վարձակալության տալու ստացված եկամուտները և նմանատիպ այլ կարգի եկամուտները։ Այժմ հասարակական կազմակերպությունները չունեն օրենսդրական խոչընդոտներ զբաղվելու ձեռնարկատիրական գործունեությամբ։ Նրանց վրա չի տարածվում շրջանառության հարկ վճարողների համար սահմանված շեմը 110 միլիոնը։ Հասարակական կազմակերպություններին ինչպես են հարկվելու ավելացված արժեքի հարկով։ Նրանք կհանդիսանան ավելացած արժեքի հարկ վճարող, եթե գերազանցեն ավելացած արժեքի համար նախատեսված շեմը 58-35 միլիոն դրամ։ Այն ոչ առևտրային կազմակերպությունները, որոնց արգելված է օրենսդրորեն կամ այլ իրավական ակտով զբաղվել ձեռնարկատիրական գործունեությամբ, նրանք թեև չեն հանդիսանում ավելացած արժեքի հարկ վճարողներ, բայց հանդիսանում են ավելացած արժեքի հարկի պարտավորություն կրողներ։ Դրա համար շատ կարևոր է ուշադրություն դարձնել, որ նրանց կանոնադրության մեջ նման արգելք չլինի։ Եթե կա արգելք զբաղվելու ձեռնարկատիրական գործունեությամբ, և եթե նրանք ունեն ցանկություն զբաղվելու, անհրաժեշտ է կանոնադրության մեջ կատարել համապատասխան փոփոխություններ։ Ձեռնարկատիրական գործունեությամբ զբաղվելու դեպքում արդյոք հասարակական կազմակերպությունները պետք է հարկվեն նաև շահութահարկով։ Ոչ առևտրային կազմակերպություններ, ինչպես և առևտրային կազմակերպությունները հանդիսանում են շահութարկ վճարողներ, նրանք շահութարկ են վճարում ձեռնարկատիրական գործունեությունից ստացված եկամուտներից։ Մինչ այդ էլ ոչ առևտրային կազմակերպությունները վճարում են շահութահարկ իրենց կողմից ստացված պասիվ եկամուտների մասով։ Նրանց կողմից անհատույց ստացված եկամուտները, ինչպես նաև շնորները, նվիրատվություններ, նվիրաբերություններ չեն հանդիսանում հարկվող եկամուտներ, և դրանց հաշվին կատարված ծախսերը չեն հանդիսանում համախառն եկամտից նվազեցվող ծախսեր։ Օրենսդրությամբ սահմանված այլ հարկեր կան։ Ոչ առևտրային կազմակերպությունները ևս հանդիսանում են հարկ վճարողներ այնպիսի հարկերի գծով, ինչպիսիք են գույքահարկը, հողի հարկը։ Նրանք մաքսային ձևակերպումների ժամանակ ընդհանուր սահմանված կարգով ևս կատարում են հարկային և այլ վճարումներ կապված մաքսաձերծման հետ։ Նվիրաբերություններ չեն հանդիսանում հարկվող եկամուտներ, և դրանց հաշվին կատարված ծախսերը չեն հանդիսանում համախառն եկամտից նվազեցվող ծախսեր։ Օրենսդրությամբ սահմանված այլ հարկեր կան։ Ոչ առևտրային կազմակերպությունները ևս հանդիսանում են հարկ վճարողներ այնպիսի հարկերի գծով, ինչպիսիք են գույքահարկը, հողի հարկը։ Նրանք մաքսային ձևակերպումների ժամանակ ընդհանուր սահմանված կարգով ևս կատարում են հարկային և այլ վճարումներ կապված մաքսաձերծման հետ։ Ֆինանսական խորհրդատու ծրագիրը կրում է իրազեկման բնույթ։ Լրացուցիչ հարցերի դեպքում կարող եք դիմել BDO Armenia ընկերություն, այցելելով Վազգեն Սարգսյան 10 գրասենյակ 114 կամ զանգահարել 010 52 88 99 հեռախոսահամարով։